Շնորհակալություն։ Պատրաստվի ներեցեք Դավիթ Խաշակյան։ Հարգելի գործընկերներ, այս լսումները նախևառաջ շատ կարևոր են, որովհետև խիստ արդիական են, այսինքն այս վիճակից դուրս գալու ելքերը պետք է փնտրենք։ Բայց ես ուզում եմ հիշեմ միջև բուն նյութին անցնելը, որ 92 թվականի հիշում եմ երևի հուլիս ամիսներ, 92 թվականի, և Թշնամին հասել էր, մենք տվել էինք Մարտակերտը, Ասկերանի մոտ էին, գիտեք, որ նախորդել է Շուշիի ազատագրումը մայիսի 8-ին, և արդեն հասել էին ու մի խայտառակ վիճակ էր, և ժողովուրդը դուրս եկավ, ազատության հրապարակը լսվեց բազմահազար մեր հայրենակիցներով, ընդվզումներ, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ ընդդիմությունը վարեց որոշակի բանակցություններ, թե ինչ արդյունքի եկան այն ժամանակ, այդքան էլ լավ չեմ հիշում, բայց մեկ բան եմ ակնհայտ հիշում, որ Վազգեն Սարգսյանը ազատվեց պաշտպանության նախարարի պաշտոնից և նշանակվեց պաշտպանության նախարար Վազգեն Մանուկյանը։ Դա երևի օգոստոսի կեսերն էր, 92 թվականի։ Հետագայում արդեն դեպքերը հայտնի են, ազատագրվեց Քելբաջարը, Մարտակերտը, մյուս հատվածները մտան արդեն դեպի հարավային Արաքսի հովիտ և այլն, և Վազգեն Մանուկյանը մեկնել էր Փարիզ սրտի ստենդավորման, ընդեղից Լևոն Տեր-Պետրոսյանը զանգ տվեց, թե ոնց ես և այլն, ասեց շատ լավ եմ, հաջորդ օրը ազատեց պաշտպանության նախարարի պաշտոնից, ինչի համար եմ սա ասում, ուղղակի ես էպիզոդը հիշեցի, որ այնա Սամվել Շահինյանը շատ լավ է հիշում, այն ժամանակ ազգային ժողովի հանձնաժողովի նախագահ էր և ԱԺՄ խմբակցության անդամ էր, չէ՞ պարոն Շահինյան, ոչ անդամ, բայց խմբակցության, այո, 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 հիմա ինչի համար եմ սա ասում, ցավոք սրտի 18 թվականի հեղափոխությունից հետո նոր պրոդուկտներ հանդես եկան մեր հասարակության մեջ, շատ վատ, բացասական, միգուցե ինչ-որտեղ լավ նկատառումներով, բայց շատ բացասական, սուտ, կեղծիկ, ֆեյքերի սերիական արդյունաբերական արտադրություններ, և ասինքն ժողովուրդը սկսեց այդ ֆեյսբուքյան կեղտի, սրտի կեղծիքների բանով կառավարվել, ռեալ կյանքը թողած։ Եվ երբ որ ես այս ամբիոնից ասում եմ, որ լսի, ընկեր, այնտեղ այդ կառավարությունը և նրա ղեկավարը, ինչ տնտեսական հեղափոխության մասին ես ասում, դա սուտ է, երբ որ ես երկրից ներդրումները հոսում են դուրս, չկա, գնում է, ով ատեսել, որ ասես ես տնտեսական հեղափոխություն եմ անում, աշխատատեղ չի ստեղծվում, ներդրում չկա, որտեղ է մի հատ հասցեների ցույց տուր, այն իրա այդ հանձնաժողովի նախագահները վեր են կենում, թե վիճակագրական խնդիր է, ասենց անենցա, մի խոսքով սուտը համատարած է եղել, և եթե մենք, ես ինչի բերեցի 92 թվականի օրինակը, մենք իմանայինք, ասենք թե հոկտեմբերի 5-ին, 7-ին, 9-ին, թե ոնց է վիճակը, այլ ոչ թե Արձրուն Հովանիսյանի ասածները, միգուցե էլի ժողովրդը ժամանակին դուրս կգար, կընդվզեր, ինչ-որ մի բան կարելի էր փրկել, բայց այն ժամանակ հիշեք, որ ցանկացած այդ տիպի մի բան կարար որակվեր դավաճանական, այսինչ է կանում, պարակտում եք հասարակությունը, այսինչ է կատարվում, այսինքն մենք հասարակությունը իր զգոնությունը կորցրել էր, որտեղ այդ ֆեյքերի ֆաբրիկան ու սրտի կեղծիքի այդ ամբողջ կոմբինատները բերել էին մենք այդ վիճակի, այսինքն ցավոք սրտի պայման չեղավ, որ հասարակությունը իր զգոնությունը և վճռական քայլը անել, բայց ով էր իմանում, որ այդ ղեկավարը այդ աստիճանի դավաճանական վարքագից կարող է ցուցադրի։ Շատ կարող ենք խոսել ելքերի մասով, ելքերը հետևյալն է, մեծամասնությունը պետք է իր մեջ քննարկի, ես ասել եմ, եթե դուք մնում եք այդտեղ, ես ամբիոնից, ասել եմ, որ ձեր մեջ տղամարդ չկա, որ գա ասի, որ մենք պարտվել ենք, պետք է դուրս գանք, իրանցից պետք է դուրս գան, որ չկիսեն այսօրվա Նիկոլ Փաշինյանի հետ այն դավաճանական երևույթի պատասխանատվությունը, որ կա, եթե մնում են, ուրեմն կիսում են, բայց դուրս են գալու անպայման, ստեղից նրանք են դուրս գալու, դրսում ճնշումը հանրային լինելու է և անպայման այդ հրաժարականը լինելու է, դրանից հետո մենք իրավունք չունենք ստեղծելու նոր կուրքեր, բացառված է, մեր ժողովրդի բնավորության մաս է դառնում, որ մենք մեր համար պաշտում ենք, կուրքեր ենք ստեղծում, մի տարի հետո կցում ենք հացուտակ, ասում ենք էսիչ դավար, տենց բան պտի չանենք, որպեսի ոչ հիաստափենք, ոչ էլ գնանք սխալ ճանապարով, հասարակությունը միշտ պետք է ոչ այդ կեղծիքի ֆաբրիկաներով գնա ճիշտ ուղղությամբ, մեխանիզմները տեղ պետք է դրվեն, և իհարկե ես կիսատ պրատ լսեցի ռադիոյով, թե Հրանտ Խաչատրյանը ինչ է ասում, ես նրան եմ ճանաչում 90 թվականից, այսինքն 30 տարի, Հրանտ Խաչ, ուր է, եթե Հրանտը գնաց, պետք է ասեի, որ Հրանտ, տինի պրավ, դու խոսում ես ոչ քեզ հարիր, դու ես գիտեի, որ դու ազնիվ մարդու ինչ-որ համբավ ունես, կորեկտ մտավորական ես, ուրեմն դու ճիշտ չես անում, ճիշտ բաներ չի կարելի ասել,
ինչ որ բաներ, եթե դուք ու բանը քիթը չի ազդում ինչ որտեղ, իրավունք ունես վիրավորական բաներ ասել, եւ Նաիրա Զորաբյանին, եւ մեր կուսակցությանը, մեր կուսակցությունը եղել է, լինելու է, միշտ լինելու է, եւ Հրանտ Խաչատրյանները չի, որ մեզ պետքա գնահատական տան, այսքանը